Պես աշ բարդումարը սարկարդան մի խոմյակ խաբարի խշա բարոյի շումոր ասոնում բաճակով, կամպայն այս աթորում ոնլայն, ակսիայի նավ, այակը մի դեկաբր, տոսիվ յակը մի դեկաբր, պատկրության է կարդանի ինտրնետ բարոյի շումոր բե պուլ մե� Սավով ալեկում դուստոնի ազիս, պատպիչիքոնի կանալի ռեպարտալ, վատ համուշովինոնի բարնոմայի ռետ նյուս, բաչա ակո չխելեք շմով են դոնի մո հար հավտար, չի խավարոյի խչէ այրե պիտոժի մեջավը, չի խավարոյի նավի մեջավը, Հայորի տոնաբին են նրա։ Հավարի ավալա սար մեկնեմ արդ 0 գրամ, բաչ ակո չխելեք շմո մեդոնի 0 գրամ, պասլետ վրեմը կամ տարգնավի գարի որ շսսբտ, վավ 0 գրամ վադա դոտքի չխելեք 0 գրամ է գայ եկլի բի բխագի դա կանալի խդմ դասկորով ստրեջի բրատվով Մեջարեն բախավարհոյի խեզե բարոն բաճակով բարոն խատի միստր սկապ մասլիատի կանսերտի ադրոջի խակադիսնան կի մասլիատ չոն բպազագար բավիքրի շախսի իխդմ կանսերտի ադրոջի խա մասլիատ մեկնանքի պեշ այս ոլինան մոնան, յոքի բատի սոլինան, տակշով ճախշա ռավտերստայն մոր ամջդատ մեկնեմ կի կանսերտ բշավա ինտի վեցնայի, բադայի իմ մինամադա, շումոդա չի բաճակո, կու բնայուս են դա կամինտարյա։ FM Mario բարոյ բաճակոյ զանգիր յա կլիպ չայ հայո տովար կլիպ չայ աջոյ բոլ մե բրորակի բովար կնիտ կլիպ չա մանոյ կալոն դորա բիշորան բաճակոյ կի սերարուս աստենք ու ունամու կլիպ չա շումոդա դախլ դորա հաշտո համակասա կլիպ չար աշտատ մեկրեն բախարիբի մե բրոյատ համոշոմ Հաբրի մեկնեմ ռեսպրո ռալիկա բարոյի զոդուրոզ այս բրաջոն սարցոլաշավի բատազոն պիրշավա, դա կարերը այն ռեպր, աջոյի բոտ մասուլոտոշավա, դար յութուպ տան տորջոսրայամի պրասմոտրո այն մելիոն բգզարա զնդաբոշի։ Մեզալեն բախավարհոյի ռեկլ, բաճակոր ռեկլ եկ տրեկ չայ աջոյի բոտ, տրեկի ոշի խոնան, բարոյի բաճակոյի ոշղ կինոմի տրեկ դուրող նագուայ, տրեկ վրոմադագեն մետ ունեն համակասա բդրոյին տրեկ չարակ գոշկնի։ Մայի կար, գուվտում բինում սաբրա օխիրոն բորի օրզում այ, գիտի դմեխոմ հարուս բինում, կատմ դումատ, օվիկրոյի պեշ, խունի դար ջուշ Հով մեկնում այ համա խաբարի ինտիրեսանշ ինամի այ բաճակոչ, բաճակոչ խելեք շմոմ է դոնին վայ դա խիստաս բոս վիզվ դոդա բտ, բոս անվիզվ խաբուլ կատայգի բտ, պաս վավի գիա վիդյո չայ դիա կարգի վահ մանույի կալոն դորա վիդյո չա, գուվքի մա վիզվ տա խաբուլ մեկնը մա դա հայոտ խատիտ բրատմը դա դրնի ռետնեի, իմ ագապում անո դորա բավիքրի մակի բատլ սլիշ կամ մոշնի միշավա, թաք շտո համակաս աժտան մեկնեին, կում այդոնի բատլ տաշկիլիշ մեկն է ոկին է։ Բարոդարով բատլ մեշավա, աջոյի բոտ, ինամի վինալի բատլերի սոլ բուչավա, ջոշը անիղ մեկնան, համա տարավա, կորը բորոտ հալայ, و باتل مونا مگذارونه مگذارم با خبر های شون ام سی با چاکور شون ام سی یک ترکچه ناو ترکچه سولی ناوی کی ترکچه آجوی بده ترکچه سولی ناوی های نکی خول میکنی کی ترکا گوش میکنی خول میکنی کی ترکچه شون ام سی دیس دا عبدروزی خیو کی دا گروپ های اولود میدیا بوار کنی ما یادم استرس گوش کردم همی مانورا خید همی مانورا کد تاشتو با چاکوی که شما بخشورتا میفهمین ترکچه را گوش میکنیم در کامیتاری هم مینویشیم ای ترک دیس های یکی پروست ها کمپلیمنت Լեն մաստեր եկ տրեկչայի աջոյի բոտ կինոմի տրեկ խայր խոհայ տրեկը բաճակով բուդրոյին գուրս կնեն տրեկը նոմշ բարոյչի խայր խոհայ տրեկ դիստա բլոգերով այդ բուարկն աջոյի բոտ տրեկ խոնդայգայ ի տրեկ դար հակիխար մանոյի կալոն բոր Հում այմ եգան ու դա կանալ աշ խայր խո, տը խայր խո, նեսկի տվար, տը խայր խո, վատքենի ոսոն շե դայդա բայնի խալքի մո, վիդյո խայր նեկի սպոնսորի ու խայրքի մոր, անդեշան աշտ պեշ այգ ուվտորդոն, խայրի տր ամրանգի պաժարնիկ բադի սուղթորդով Հաբարգիրի ու ճավոպշտո դագյան
još važni ne znat, važni jam jaki Stjopa jak trek, čaj bomba taj urka da je geki, muki da šmo mahul buša, va da šmo ono iz Stjopa rad čašmo šmo na kurku na. Ама сада бачако, интизор буше трекчара, вами джода е, ама сада е ниго кнехтума. Рузи си якими декабр со ати расо чорда, дар кохи ватан, концерти реперони шинохтай то джиг мешава ке хама тона интизорам бачако. Брен, билетора бхарен росига ману медону билето чанс мя, данан ковер номеру шо настай, кадно ми да е интересна, занг бзанен, билетора бхарен, брен соли на вакати реперой то джиг бхзарам. Баударо, این بود یک چند خبرها از رپی توجی که ما پیشکشی شما کردیم. کدامی میخواه که 20 سومان در شوش پرتویم. پس در این ام نمره کمی تریا بده که بنویسه 20 سومان را بگیره. همه کسا زنده باشین تا برنامه های دیگر.